Sözün nerede o da? Ben araba az gidavacağım bir deyini. Դուք Սերժ Սարգսյանին մերժել եք։ Միշտ։ Չեմ արում, ու պոլիտիկայի չեմ արում։ 2018-ի մասին է խոսքը։ Դրա հետ գործ չունեմ ես։ Չէ, ես Ռուսաստանն էի ապրում։ Դրա հետ գործերի մեջ չէի մտնում այն ուղղությամբ։ Դուրս չէր գալի, բայց իմ կարծիքով ավելի շատ, օգտվեց էլի Նիկոլ Փաշինյանը, այդ որ մենք չէինք սիրում իրան, մերժում էինք։ Կարող է սխալվել են, բայց ինքն էլ եթե տեղում ժամանակին էթար չպրովոկացիա չաներ էլի ժողովրդին, որ չէր ուզում էթար, այդ իրա մեղն էլ կա էլի ստե։ Դուք Սերժ Սարգսյանին մերժել եք։ Այո։ Սերժ Սարգսյանը հարցնում է, իսկ ինչի եք հասել։ Ինչ ենք հասել։ Ինչի է որ հասել ենք։ Ինչի պետք է հասնենք։ Հարցում իրեն մերժելով ինչի հասակ։ Շատ ված բաների կարելի ասել։ Ծխտում եք։ Այո։ Ես ոչ ընտրել եմ, ոչ մերժել եմ, ոչինչ չեմ մասնակցել։ Հետո չեմ ովա։ Սերժ Սարգսյան ինչի գիտեք ովը։ Ես ստեղ չեմ ապրում, Ռուսաստանից նոր եմ եկել։ Ոչ մերժել եմ, ոչ ընդունել եմ ոչ մեկին։ Այո։ Իսկ ինչի եք հասել, Սերժ Սարգսյանն է հարցնում, ինչի եք հասել իրեն մերժելով։ Չգիտեմ, Միխելացը ղեկավա չեկավ մեզ։ Սերժին մերժողը դա մնարված ազգի դավաճան պիտի լինի։ Սերժ Սարգսյանը հարցնում է իրեն մերժողները ինչի են հասել։ Չեմ կարող ասեմ, հասել են դավաճանության, երկրի կործանման։ Երկրի տալ են կործանման եզրին։ Մենք Ղարաբաղից ենք, Արցախից ենք, ոչ մեկին չեք մերժում եւ հարկավոր է որ մի լավ ղեկավար լինի, հայ ազգը ոտքի կաղնի։ Չգիտեմ իրեն մերժողները ինչ են ասել, բայց որ հայ ազգը հասել է այս վիճակի, հարկավոր է այդ վիճակից դուրս գալ։ Հարկավոր է մի լավ խելոք մարդ, եթե մի ղեկավարի հայրացման ուրիշ մարդ չեք ճարել, դնելու ինչ ասեմ։ Չէ, Նիկոլին է մերժը միայն։ Չեմ էլ ուզում անունել լսել։ Չեք մասնակցել 2018-ի հեղափոխությանը։ Չէ, ոչ մի բան չեմ ասացել ես։ Բայց օգտի այն քինձ 2020-ից։ Ես բոլորին եմ մերժել, ես օրը որ մենք ենք հարկում մեր ղեկավարներին։ Դուք Սերժ Սարգսյանին մերժել եք։ Մերժել։ Սերժ Սարգսյանը մարդա որ մերժեմ կամ էլ չեմ մերժել։ Սերժ Սարգսյանը հարցնում է իրեն մերժելով ինչի եք հասել։ Ոչ մի բանի։ Հա իրան մերժելով ամեն ինչ ինչի չենք ասում։ Ինչի հասակ, ասեք։ Են ասել տենում, խաղակը, ոստիկաները շատ լավ աշխատում են, ամեն թոշակները բարձրացավ մարդկանց, բատա ապրում ժողովուրդը, շատ լավ են ապրում, ով ասում բատա ապրում։ Ես իրան մերժել եմ բոլորին, հույս չունենալով որևէ արդյունք նրանցից։ Դուք Սերժ Սարգսյանին մերժել եք։